Բարև ձեզ, սարգելի լրագրողներ, ուրախ եմ ձեզ ողջունել։ Ես ուզում եմ կարճ, փորձեմ հնարավորինս կարճ նախաբանով հանդես գալ, հաշվի առնելով այն, որ Հայաստանում և աշխարում դեկտեմբերի 10-ը նշվում է որպես մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օր, և սա շատ լավ առիթ է, որպեսզի մենք ամփոփենք, թե մարդու իրավունքների պաշտպանությունը ինչ վիճակում է Հայաստանում։ Ու ցավոք սրտի պիտի արձանագրեմ, որ մարդու հիմնարար իրավունքները, սահմանադրական կարևորագույն իրավունքները Հայաստանում ոտնահարվում են, և մի նկատ առում, իհարկե բոլոր երկրներում կարող են իրավունքները ոտնահարվել մարդկանց, բայց շատ կարևոր է, թե պետությունը ինչ կամք է ցուցաբերում պայքարելու մարդու իրավունքների խախտումների դեմ, և հենց այդտեղ է, որ մենք ունենք լրջագույն խնդիրներ, որովհետև ես հիմա կարձանագրեմ մի քանի իրողություններ, որոնք ձեզ բոլորին քաչ հայտնի դեպքեր են, և միաժամանակ միասին կարձանագրենք, թե ինչպես դրան կամ այդ մարդու իրավունքների խախտման դեպքերին չեն հաջորդել պատիժներ։ Եվ սա այն դեպքում, երբ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովի ամբյոնից հայտարարում էր, որ արդարադատությունը պիտի լինի միշտ բոլոր դեպքերում առանց խտրական վերաբերմունքի և արդարադատության կիսաբաց դռնից, այլևս պետք է արդարություն հորդի ներս, բայց մենք այդ արդարության և արդարադատության զգացողություն չունենք, և թերևս այս տեմպերով չենք էլ ունենալու։ Ես ուզում եմ սկսել 2022-ի դեպքից, 2022-ի սեպտեմբերի 21-ին, երբ Եռաբլուր Պանթեոնում զոհված զինծառայողների ծնողների նկատմամբ կիրառվեց դաժան անմարդկային նսեմացուցիչ վերաբերմունք, նրանց բերման ենթարկեցին խախտելով մի շարք հիմնարար իրավունքներ, և ահա օրերս տեղեկանում ենք, որ մեկ տարուց ավել տեղի ունեցած քննության ընթացքում որևէ ոստիկանի գործողություններում հանցակազմ չի եղել, և կարճվել է այդ գործը, ու որևէ ոստիկան պատիժ չի կրել։ Համաձայնեք, որ սա նույնիսկ հայտարարություն բնութագրելը չի բավարարում, որպեսզի ամբողջությամբ ներկայացնենք այն պատկերը, որն առկա է, և կարծում եմ, որ հատկապես զոհված զինծառայողների ծնողների նկատմամբ նման վերաբերմունքը պետք է արժանանար էլ ավելի մեծ իրավական գնահատականի, եթե չասեմ պարսավանքի։ Բայց դրան զուգահեռ մենք տեսնում ենք, որ օրինակ ազգային ժողովի պատգամավոր Հովիկ Աղազարյանը այս տարի արդեն, և նաև Հակոբ Ասլանյանը միասին, որ գնացել էին Եռաբլուր, նրանք վիճաբանություն ունեցան ծնողների հետ, ընդ որում կադրերում երևում է, թե ինչպես է Հովիկ Աղազարյանը հայհոյում ծնողներից մեկին, և ի պատասխան ստանում ապտակ, բայց պատժվեց միայն զինծառայողի ծնողը կալանքի տեսքով, այսինքն նրան անմիջապես իրավապահները մեկուսացրեցին։ Եվ կուզենամ նաև անդրադառնալ ժողովրդավարական բաստիոնում սահմանադրական իրավունքների ոտնահարման դեպքերին, այն է, Հայաստանում քաղաքացու քվեն ըստ էության ոչինչ չարժե Նիկոլ Փաշինյանի իշխանության համար, որովհետև ընտրության արդյունքների հետ քաղաքացիական պայմանագիրը ուղղակի չի հաշտվում։ Համընտրություն են կազմակերպում, խոսքս այս դեպքում տեղական ինքնակառավարման մարմիններում ընտրությունների մասին է, բայց որ համայնքներում, որ պարտվում է քաղաքացիական պայմանագիրը, անմիջապես ձեռնամուխ են լինում բոլոր հնարավոր մեթոդներով, որպեսզի քաղաքացու ձայնը լսելի չդառնա, այսինքն քաղաքացու ընտրությունը ոչ մի բան է այս իշխանության համար։ Վերջին դեպքը իհարկե ամենաաղմկահարույց դա Ալավերդիում տեղի ունեցածներ, երբ ուղղակի բռնությամբ զավթվեց Ալավերդիում իշխանությունը, նաև ճնշումներ գործադրելով ընդդիմադիր այս դեպքում Հայազգային կոնգրեսի ներկայացուցչի նկատմամբ և ըստ էության կազմակերպելով ֆարս ընտրություններ, որին ներգրավեց նաև ազգային ժողովի պատգամավոր, ու որը ազգային ժողովում խոսում էր ինչ-որ ժողովրդավարության մասին։ Բայց ես ուզում եմ մի քիչ ավելի հետ գնանք և հիշենք, նույն բանը տեղի ունեցավ Բերդ համայնքում, երբ համայնքապետը ընտրվելուց հետո, փաստացի ամենաշատ ձայները ստանալուց հետո այդ ուժի ղեկավարը կալանավորվեց։ Կալանավորում եղավ նաև Արթենիսում ընտրությունների արդյունքներից հետո և միայն մանդատից հրաժարվելուց հետո հնարավոր եղավ ազատ արձակել կալանավորված ավականու անդամին Վեդիում, Սիսիանում, Թալինում, Փարաքարում, Նորհաճնում, Պրոշյանում, նույն իրավիճակներ։ Վանաձորը
Թերևս դեռ շարունակվող պրոցեսի մեջ է, որովհետև Վանաձորի քաղաքապետը, որ ամենաշատ ձայնն էր հավաքել եւ ընդհանրապես հենց նա պիտի ընտրվեր քաղաքապետ, նա մինչև հիմա կալանավորված է եւ չի ընդունում իշխանության առաջարկը կամ խաղի կանոնները, ինչի արդյունքում 2 տարի նա գտնվում է կալանքի տակ եւ դասական իմաստով Մամիկոն Ասլանյանը քաղբանտարկյալ է, որովհետեւ նրա նկատմամբ քրեական հետապնդումը սկսվել էր տարիներ առաջ, բայց կալանավորման որոշում կայացրեցին այն ժամանակ, երբ որ նա հաղթեց ընտրություններում փաստացի։ Եվ նաև Գորիսում է սպասվում ըստ տարբեր բացահայտումներից ստացված տեղեկությունների նույն իրավիճակը դատանի վճռից հետո։ Եվ նաև տեսակ, որ միակողմանի ապահարզան կամ, չգիտեմ, բաժանում կամ դաշինքի լուծարում տեղի ունեցավ Գյումրիում։ Այսինքն մենք պիտի սպասենք Գորիսում ու Գյումրիում եւս, որ պետք է օկուպացնի քաղաքացիական պայմանագիրը քաղաքապետերի պաշտոնները, այդպիսով ոտնահարելով մարդկանց ընտրական իրավունքը։ Եվ եթե այսպես է, թերևս ճիշտ կլիներ նշանակովի լինեին այդ պաշտոնները եւ մենք չխոսենք որևէ ժողովրդավարական արժեքի մասին եւ չխոսենք ընդհանրապես ժողովրդավարության մասին։ Միևնույնն է, քաղաքացիական պայմանագիրն է որոշում եւ իրականացնում այն քաղաքականությունը, թեպետ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների մասին ենք խոսում եւ պիտի լինի տեղական ինքնակառավարում։ Եվ վերջում բնականաբար Երևան քաղաքը, որ 9% ձայն ստացավ մոտ 1 միլիոն եւ ավել բնակիչ ունեցող Երևանում քաղաքացիական պայմանագիրը, բայց ելի ակրոբատիկ հնարքներով քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչը Երևանի քաղաքապետ է դարձել։ Նաև կուզենամ անդրադառնալ այս պահի դրությամբ կալանքի տակ գտնվող այն քաղաքացիների գործերին, զուտ հիշեցնելու, որ մարդիկ ստատուս գրելու համար Facebook-ում կալանքի տակ են։ Այսպիսի բան ամենավատ ժամանակներում, ամենավատ իրավիճակներում դժվար էր պատկերացնել, որ կարելի էր որևէ անձնական էջում հրապարակում անելու համար, ընդ որում Արագածախոյանի դեպքում ընդհանրապես մի 5-6 ամիս առաջվա հրապարակման համար կալանավորել են քաղաքացիներին։ Եվ նրանք ոչ այլ ինչ են, քան այո, ուղղակի քաղբանտարկյալներ, որովհետև իրենք իրենց քաղաքական մտքի արտահայտման համար են հետապնդվել։ Եվ չասեմ արդեն Արմեն Աշոտյանի դեպքը, որ ելի մի քանի տարի առաջվա հարուցված քրեական գործով, ընդ որում որ դուժողները գալիս են դատարանում, ասում են, որ մենք չենք ճանաչում կամ մենք չենք աշխատել Արմեն Աշոտյանի հետ, բայց դա չի խանգարում, որպես նրան պահեն կալանքի տակ, որպեսի նա ուղիղ եթերի ձևաչափով դաժան քննադատության չի ենթարկի Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն ազատ խոսքը մեր երկրում լրջագույնս վտանգված է, եւ այս համատեքստում պիտի հիշենք նաեւ լրագրողների նկատմամբ բռնությունները այս ընթացքում, եւ հավաքների ժամանակ, եւ հավաքներից դուրս, եւ նաեւ հենց ազգային ժողովում, որ ազգային ժողովի աշխատակազմի կամ, չգիտեմ, նախագահի հրահանգով անվտանգության աշխատակիցները ձեռքերը ոլորած մի քանի դեպքերով լրագրողներ են դուրս հանել, հավատարմագրված լրագրողներ ազգային ժողովի շենքից։ Ես էլ եմ եղել լրագրող, ես էլ եմ լուսաբանել լրագրողական համակարության մեջ եմ եղել, եւ ես չեմ հիշում այդպիսի դեպք, որ լրագրողների նկատմամբ ազգային ժողովում լինի այսպիսի քամահրական եւ այսպիսի արգահատելի վերաբերմունք, ինչպիսին այսօր է։ Եվ նաեւ կուզենամ անդրադառնալ այն հայտարարության, օրինակ ազգային ժողովի նախագահի, որ ասում է՝ մեր իշխանության օրոք մարդկանց փողոցներում, դալաններում չեն ծեծում։ Ոչ, ծեծում են։ Եվ այդ օրինակը ես կարող եմ վերել հենց Արթուր Չախոյանի օրինակով։ Նա հետևողական բացահայտումներ է իրականացնում Երևանի քաղաքապետարանի եւ քաղաքապետի գործունեության մասով, իսկ քաղաքապետը նախկինում եւ հիմա քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչը, եւ ահա Արթուր Չախոյանը իր տան շքամուտքի մոտ ծեծի է ենթարկվում եւ որևէ պատիժ։ Կամ հասարակական քաղաքական գործիչ Էդգար Ղազարյանի դեպքում նաև Բաքում իր տան ծեծի է ենթարկվում ակնհայտորեն իր քաղաքական եւ հասարակական ակտիվ գործունեության համար, եւ մինչ այսօր որևէ մեկը չի պատժվել։ Եվ նաև անդրադառնալով կհիշեք համակահարույց այն նիստը մարդու իրավունքների պաշտպանի ընտրության, երբ որ ես էի նախագահում եւ իշխանական խմբակցության քարտուղարը, իտես բոլորի
հայտարարեց, որ այո, ես սպառնում եմ, կարող եք դա ընդունել սպառնալիք եւ սպառնաց կտրել Էդգար Ղազարյանի տարբեր մարմնամասեր, բայց մինչ այս պահը ըստ էության որևէ գործողություն չի տեղի ունեցել։ Եվ պետք է ասեմ, որ ես ինքս դիմել էի գլխավոր դատախազին, որպեսզի հետևեր պատիժ Արթուր Հովանեսյանի գործողություններին, որովհետև դա ակնհայտ մարդու նկատմամբ հրապարակային սպառնալիք է, բայց դատախազությունը հրաժարվեց քրեական գործ հարուցել։ Մինչդեռ բոլոր ընդդիմադիր գործիչները, ովքեր որ նմանօրինակ հայտարություններ են արել Նիկոլ Փաշինյանի հասցեին, ընդ որում կարող են իրենք ընդդիմադիր գործիչ չլինել, պարզապես Facebook-յան գրառումն են կամ մեկնաբանություն մի քիչ ջղային տոնով, բոլորի նկատմամբ 330 հոդվածը բռնության կոչերի առաջադրված է եւ շատ-շատերը կալանքի տակ են։ Այսինքն Հայաստանում կալանքը չի ընկալվում եւ չի համարվում որպես խափանման միջոց, այլ պատիժ։ Հենց այս սկզբանը որոշում են ում պատժել, ում ներել։ Եվ նաև բնականաբար չեմ կարող շրջանցել ազգային ժողովի նախագահի մասնակցությամբ հայտարարակ միջադեպը, երբ որ քաղաքացի Կարեն Մկրչյանի վրա նա թքեց եւ դարձյալ որևէ իրավապահ մարմին որևէ գործողություն չձեռնարկեց այդ ամոթալի իրավիճակի կապակցությամբ։ Ընդ որում այս մասով եղան ընդ որ քաղաքական նաև պահանջներ եւ մինչեւ այսօր Վարդգես Գասպարին ես հաճախ տեսնում եմ պարկած ասֆալտին եւ բողոքում եմ, որ ազգային ժողովի նախագահի այդ նսեմացուցիչ արարքը որևէ իրավական գնահատականի արժանանա, բայց ցավոք սրտի այդպիսի գնահատականի չի արժանանում։ Իրավապահները չեն նկատում, չեն լսում եւ չեն տեսնում այն, ինչ իրականացնում են քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչները։ Իրավապահների գործողությունների, ոստիկանական բռնությունների մասին քաղաքասարակությունը բազմիցս է ահազանգել։ Դուք տեսել եք նաև համացանցում կադրեր Պարեկների կողմից բռնության ենթարկված քաղաքացիների մասով, ինչպես նաև հավաքների ազատության խախտումները եւ հավաքների ժամանակ անթույլատրելի զինատեսակներ կիրառելը, որոնց առնչությամբ եւս ես տարբեր քրեական գործերի հարուցման հնարավորություն, այսպես ասած, տվել եմ իրավապահ մարմիններին, ուղարկելով կոնկրետ դիմումներ, որպեսզի կոնկրետ դեպքերով հարուցվեն քրեական գործեր, բայց մինչ այս պահը որևէ պատիժ որևէ ոստիկանի նկատմամբ մենք չենք տեսել, չենք լսել ու տեղեկություն չունենք։ Նաև կուզենամ ոստիկանական բաժանմունքներում փաստաբանների ծեծի խայտառակ դեպքին անդրադառնալ, որ դա ուղղակի անհնար էր պատկերացնել, թե ինչպես կարող են փաստաբանները, որոնք գնացել են մարդկանց իրավունքները պաշտպանելու եւ իրենց մասնագիտական գործունեությունը իրականացնելու, բռնության են ենթարկվում հենց ոստիկանության շենքում, հենց ոստիկանների կողմից, կամ եղավ նաև ահազանգ, որ քնչականում այդպիսի մի դեպք ականատես եղել էին փաստաբանները ու բարձաձայնեցին։ Ճիշտ է, այս դեպքում եղան որոշ իրավիճակներ, որ ունեցանք աշխատանքից ազատման դեպքեր, բայց դա չի նշանակում, որ դեպքը ունեցել է իրավական հետևանք, որովհետև իրավական հետևանք նշանակում է կոնկրետ պատիժ, այսինքն այնպիսի խստությամբ, ինչպիսի խստությամբ կիրառվում է 330 հոդվածը, օրինակ, բոլոր այն մարդկանց նկատմամբ, ովքեր որ սպառնում են Նիկոլ Փաշինյանի հետ որևէ գործողություն իրականացնել, ընդ որում սպառնում են համացանցով։ Նաև կուզենամ ձեր ուշադրությունը հրավիրել եւ հիշեցնել հասարակական կազմակերպությունների վրա տեղի ունեցած թիրախավորումների դեպքերը, որովհետեւ իրազե քաղաքացիների քաղաքացիական միավորման նկատմամբ տեղի ունեցած հստակ թիրախավորումը եւ հարցակումը հաշիվների վրա արգելանքը, որը նշանակում է, որ քաղաքասարակությունը մեր երկրում փաստորեն չի կարողանում այնպիսի ազատություն գործունեության ունենալ, որ անկաշկանդ լինի, եւ սա նշանակում է, որ մենք չենք կարող խոսել ուղղակի այն մասին, որ Հայաստանում կա ժողովրդավարություն։ Եվ նաեւ կուզենամ հիշեցնել ազգային ժողովի դահլիճում մի քանի օր առաջ տեղի ունեցածը, թե ինչպես մի ողջ խմբակցություն, 71 հոգուց երևի թե մեծ մասը, հարցակվեցին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահի վրա, թիրախավորեցին նրան եւ մյուս անդամի թեկնածուին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի, եւ երկու կանայք
նսեմացված դուրս եկան ազգային ժողովի դահլիճից։ Սա այն պայմաններում, երբ որ շատ հաճախ տարբեր հարթակներում եւ հատկապես միջազգային գործընկերների հետ հանդիպումների ժամանակ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչները պարծենում են, թե իրենք ինչքան ազատություն են շնորհել եւ ինչքան մեծ հնարավորություններ են տալիս կին լիդերներին, կին առաջնորդության համար, կանանց առաջնորդության համար, բայց մենք ըստ էության ունեցանք հստակ թիրախավորում երկու կանանց նկատմամբ։ Այսքանից հետո դժվար է պատկերացնել, թե ինչպես պիտի այլ կանայք մոտիվացվեն եւ գան որևէ պաշտոնում առաջադրեն իրենց թեկնածությունը, տեսնելով այն վերաբերմունքը, ինչ ցույց տվեց քաղաքացիական պայմանագիրը, եւ դա ակնհայտ էր, որ պետք է լիներ, հաշվի առնելով այն իրողությունը, որ Հայկուհի Հարությունյանը եւ այդ կառույցը այս ընթացքում հասցրել էին քաղաքացիական պայմանագիր խմբակցության եւ ակցության ներկայացուցիչների նկատմամբ հարուցել վարույթներ, գտնել անհամատեղելիություն, այլ կերպ ասած, որոշակի կոռուպցիոն դրսևորումների բացահայտումներ, ինչը բնականաբար անթույլատրելի էր եւ նա այլևս չէր կարող շարունակել իր աշխատանքը որպես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահ։ Եվ ամփոփելով արդեն ազգային ժողովում համայն հայության աչքի առջև կամ ողջ մարդկության աչքի առջև տեղի ունեցած բռնարարքները, ես ուզում եմ հիշեցնել, որ Հայաստանի խորհրդարանի պատմության մեջ, իսկ ես մոտավորապես 15-18 տարի եղել եմ խորհրդարանական լրագրող, հետո նաև պարլամենտում որպես պատգամավոր, ես չեմ հիշում դեպք, որ ազգային ժողովի ամբիոնի մոտ ելույթ ունեցող պատգամավորի ձեռքերը ոլորեն ու հանեն դուրս անվտանգության աշխատակիցները։ Իսկ մենք դրա ականատեսը եղանք Գեղամ Մանուկյանի դեպքում, երբ որ նա ելույթ էր ունենում եւ նախագահության հրահանգով դուրս հանեցին ազգային ժողովի դահլիճից եւ նաեւ կիրառեցին սանկցիաներ։ Իսկ դրանից առաջ տեղի ունեցածը Աննա Մկրտչյանի հետ, երբ որ մազերից քարշ տալով ուղակի դուրս հանեցին կնոջ ազգային ժողովի դահլիճից, էլ ավելի անընդունելի էր, եւ նաեւ դրանից հետո էլի են եղել պատմություններ, որ ազգային ժողովի նախագահը պատե համպատե հրավիրում է ազգային ժողովի անվտանգության աշխատակիցներին, որոնք նաեւ ընդմիջման ժամերին փորձեն անում պատգամավորներին դուրս հանել դահլիճից եւ կիրառել սանկցիաներ կամ արգելել նրանց մուտքը։ Ես իհարկե կդժվարանամ 15-20 րոպեմ թվարկել բոլոր այն դեպքերը մարդու իրավունքների խախտման, որոնք որ Հայաստանում տեղի են ունեցել կամ շարունակում են տեղի ունենալ, եւ որոնց նկատմամբ որ իշխանությունը չի ցուցաբերում այնպիսի հետևողական վարքագիծ, որ բացահայտումներ լինեն, բայց ունենք այն, ինչ ունենք, եւ ես արձանագրեցի այդ իրողությունը, կարճ կարող ենք, եթե հասցնենք, մի քանի հարցերի պատասխանել։